Ռդանշի Խիզանիշուլիս թուրջը զենապ օնի բիջ ունասմ դրոմարեղ բաղուկ է ստաբլուրի է դա միջ ճամրդոլբը սապտխի աղարեմ ուգրեմա։ Չուլի դասումթով բիս ամսախուրիս տանամշոմլեմա Ախալշոբիլի մամրովիտիս կեսիս շեմոյդա բաշտա ախալ կլինիկաշի վայվնի սաղամոս ոտսացը դա ոստա խուծուծ է, սաստրապոտ ախմարովիս մանքանց մեշովիտ, մրգոմարով այկ ոմ ձիմ է, բավշույի գոցի անոզորի հիպոթերմուլի կոնդա սունպիս ուկմարի սոբիս մովլենեպի, մութ ավստա ախալշովիլթա կրիտիկուլ դեպարտամենտիս ռիանիմացիու գանպոպիլի բաշի, գոմարեով բա դինամիկ աշիամետ ավզեարի ստաբիլուրի,